Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես է գնահատում շարժման հնարավորությունը, շանսերը եւ անթատ իշխանական թեյվից կողքից նայողները անթատ հետաքրքրվում են լինելու վարչապետի թեկնածու։ Շանսերը բարձր եմ գնահատում։ Վարչապետի թեկնածուի մասով էլ կարող եմ ասել, որ օրը գա կիմանա։ Իսկ այսօրվա հանդիպումը օպերայի հետ հարակից տարածքում ինչ ցույց տվեց, ոստիկանների նման բազմությունը ինչի մասին էր խոսում։ Պատմաներից չեմ ուզում խոսել, գիտեք։ Բայց ամեն դեպքում։ Դե, վախեցած են, էլի։ Վախեցած։ Բայց չեմ ուզում լոպաս բաներ խոսել, էլի։